Մենք հայտարարել ենք եւ ստորագրել ենք, Ազատ դեմոկրատները ստորագրել են այն պլատֆորմին, որի կողմնակիցն են եղել հասարակական կազմակերպությունները, բոլորդ գիտեք, որ հասարակական կազմակերպություններն են եղել եւ մի շարք քաղաքական ուժեր։ Եվ մենք պաշտպանում ենք այն պլատֆորմը, որը ստորագրվել է բոլորից կողմից։ Բնականաբար այդ թվում նաեւ մեր կողմից։ Եվ այս հստակ ասեմ, եւ հաշվի առնելով, որ բոլոր առաջարկները չի, որ կարողացել ենք այդ պլատֆորմում ընդգրկենք, այդ թվում նաեւ մյուս քաղաքական ուժերը զուտ կոնսենսուսի առումով 5 կարևորագույն կետերի վրա ընդհանուր համաձայնության ենք եկել, եւ այս պահին էլ ես գտնում եմ, որ այդ 5 կետերը խիստ անհրաժեշտ են եւ ամենաառաջնայինները, բայց կան նաև էական ազդեցություն ունեցող կետեր, օրինակ 97-րդ հոդվածը, ես միշտ այդ մասին խոսել եմ, որը սահմանափակում է դնում ազգային ժողովի ֆրակցիաների կողմից ձևավորվող կոալիցիային, այսինքն կարծես թե այդ կետով օրենքի ուժով առաջի, երկրորդ եւ երրորդ ձայների իմաստով քաղաքական ուժերից բացի մյուսներին հնարավորություն չի տալիս անգամ 60%-ից ավել ձայներ պատգամավորների թվով դեպքում նույնիսկ ձևավորել կառավարություն։ Եվ բազմաթիվ այլ հարցեր կան այդ 5 կետից դուրս, եւ կարծում եմ, որից է մեկը պետք է առիթը բաց չթողի, այդ թվում նաեւ այս առիթը, որտեղ հրավիրվել ենք մենք պետաիրավական հանձնաժողովի կողմից քննարկել եւ մեզ մտահոգող հարցերը բարձրացնել։ Եվ որևիցե հակասություն չեմ տեսնում, թե այս քննարկման մեջ, թե սրան հաջորդող քննարկման, թե այդ թվում ես շատ կուզենամ, որ վաղն էլ լինի քննարկում եւ հնարավորություն ունենանք թե դուք լրատվամիջոցները, թե մենք մասնակցելու եւ բարձրացնելու այն մեր բոլոր մտահոգությունները, որը ունենք մինչեւ այս պահը։ Ձեր պաշտպանած 5 պահանջներից քանիսն է պատրաստ իշխանությունը կատարել եւ որոնք են։ Ես վստահաբար չեմ կարող ասեմ քանիսն է կատարվելու, ավելին ես որևիցե հույս չունեմ կապված օրինակ ցուցակների հրապարակման հետ կապված, որ առաջնային խնդիր եմ համարում, եւ անկախ ամեն ինչից նոր չէ, որ ես ասում եմ, ընտրական օրենսգիրքը բացի ամեն ինչը պետք է այնպիսի մեխանիզմներ իր մեջ ընդգրկեր, որը առնվազն հնարավորություն էր տալի, չեմ ասում բավարարել, որտեղ այդպիսի բան չեմ պատկերացնում, առնվազն հնարավորություն էր տալի վերահսկել ընտրությունները, որպեսզի ավելի վստահելի լիներ։ Եվ հենց այդ պատճառով մենք այստեղ ենք։ Ես գտնում եմ, որ այս ընտրական առաջարկված օրենսգրքի նախագիծը գոնե այդ հնարավորություններն ու այդ մեխանիզմները չի տալիս։ Եվ եթե դա չլիներ, այդ 5 կետերի պահանջը եւ այսօրվա այն բոլոր խնդիրները, որ մենք բարձրաձայնում ենք, չեր լինի ուղղակի։ Այսինքն դրանից ոչ մեկի մասին դրական պատասխան չի։ Բոլոր 5 առաջարկների մասին բնականաբար խոսվեց, նաեւ խոսվեց այլ առաջարկների հետ կապված։ Որևէ դրական պատասխան այդ 5-ի հետ։ Չեմ կարող ասել, որ չտրվեց որիցի հարցի կապված դրական պատասխան, որտեղ վերջնական որոշումներից չէր խոսվում, այլ խոսվում էր մտահոգություններից եւ հնարավոր մեխանիզմները այդ մտահոգությունները կանխելու համար։ Բայց ոչ թե ուղիղ ճանապարհով, այլ այլընտրանքներ։ Ուրեմն վստահաբար ձեզ ասում եմ, որ որևիցե խնդրի հետ կապված բնականաբար ոչ թե գալիս էինք վերջնա խոսակցության, այդ մտահոգությունները եւ նոր առաջարկներ, նոր քննարկումներ, նոր լուծումներ, մասնավորապես լրատվամիջոցների հետ կապված, օրինակ պարոն Հարությունյանը, Դավիթ Հարությունյանը նկատի ունեմ, լուծում էր առաջարկը, որը կոնկրետ ես նորմալ եմ համարում։ Մասնավորապես լրատվամիջոցների թվականակի ոչ թե տեղամասում ես միշտ պնդել եմ, որ սահմանափակում լրատվամիջոցների հետ չպետք է լինի, այլ ցանկացած լրատվամիջոց ընդհանրենք ցանկացած տեղամասում 1 կամ 2 հոգի ունենա, 50-ից ավել օրինակ չլինի միևնույն լրատվամիջոցի կողմից, այսինքն առարկայական եւ տրամաբանական առաջարկների մասին է խոսքը։ Վերջապես ես դեմ եմ ցանկացած համանախապակման։ Երեկոյան դուք մասնակցելու եք 4+4 ձևաչափին։ 4+4 ձևաչափը ես չեմ առաջարկել եւ որևէ խնդիր չեմ տեսնում, որ 4+4 ձևաչափով էլ քննարկվի, որովհետեւ ցանկացած քննարկում, ցանկացած տեղ որ կպնդվի այն առաջարկները, որոնք մենք պաշտպանել ենք, մենք դրա կողմնակիցն ենք։ Բնականաբար մենք չենք մասնակցում։